Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Բարի երեկո, Մեդիա Հաբի եթերում Մետանոյան է և այսօրվա իմ զրույցը տեղի է ունենալու հեռավար և սիրով ուզում եմ ձեզ ներկայացնել Մետանոյայի այսօրվա հյուրին, քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանի հետ ենք զրուցելու, որին և սիրով ողջունում ենք, բարև ձեզ պարոն Խաչիկյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, որ առաջին անգամ եք ճիշտն ասած իմ հարթակում, որի համար շատ ուրախ եմ, ցավոք սրտի, երբ Հայաստանի սահմաններից ներս եք, որևէ կերպ առիթ չունեցանք միասին հաղորդում ունենալու, այս պարագայում արդեն այսպես հեռավար, բայց հարցերը շատ են, մեր երկրի շուրջ տիրող իրադարձությունները շարունակում են մնալ խայտառակ իրավիճակում և բնականաբար նաև շատ կցանկանայի ձեզ հետ քննարկեինք այն հանգամանքը, որը այսօր տեղի է ունենում մեր տարածաշրջանում այս անվտանգության վայրիվերումների մեջ, ինչ եք տեսնում, ուր ենք գնում մենք այսօր Հայաստանի տեսլականով հանդերձ։ Դե ամբողջ աշխարհը նայում է, թե ինչպես է զարգանալու պատերազմը Իրանում, առայժմ տեսնում եք, որ ռմբակոծությունները շարունակվում են։ Իրանը ասել է, որ զինադադար չի ընդունի, իրեն երաշխիքներ են պետք, որ սա նորից չի կրկնվի եւ իրենց կարելի է հասկանալ։ Տեսնում եք, որ արդեն բոլոր քաղաքացիական օբյեկտները, դպրոցները, հիվանդանոցները թիրախ են դարել Իսրայելի եւ Ամերիկայի համար։ Տեսնում եք, որ երկու կողմներ կամաց-կամաց սկսում են ելք փնտրել այս իրավիճակից, քանի որ Տրամպի իր նպատակները նա չկարողացավ իրագործել, չկարողացավ հասնել իր նպատակների, չկարողացավ ռեժիմը փոխել, չկարողացավ քաղաքացիական պատերազմ սկսել Իրանի ներսում, ոչ էլ էթնիկ խմբեր օգտագործել Իրանի կառավարության դեմ։ Հետո փորձ կատարվեց ուրիշ երկրներին ներքաշել, Ադրբեջանին, Թուրքիային, դա էլ չստացվեց եւ հիմա նրանք ուղղակի ելք են փնտրում իմ կարծիքով այս իրավիճակից, քանի որ տեսնում են, որ իրենց մոտ չստացվեց։ Պարոն Խաչիկյան, բայց ամերիկյան կողմը հենց մասնավորաբար Թրամփը հայտարարում է, որ պատերազմը ինքը արդեն ավարտել է այնտեղ, այսպես է բնորոշում, ասում է, որ հաղթանակը իրենց ձեռքերում է եւ նշում է, որ մենք ամբողջ ռազմական օբյեկտները, զինանոցները պայթեցրել ենք, այլևս վերացրել ենք եւ բոլորովին այլ քարոզչության կրող է նա եւ ձեր տեսակետի հակառակն է ներկայացնում այս պահին ամերիկա-իսրայելական քարոզչությունը եւ կոնկրետ հենց լիդերների մակարդակով, Հիմա ո՞րն է ճիշտը այս դեպքում։ Դե մենք ունենք մի ուրիշ անձի օրինակ, որը 3 անգամ պարտության մատնեց մեզ, 3 պատերազմ սադրեց, 3 անգամ պարտվեց եւ դա ներկայացրեց որպես հաղթանակ։ Հենց որ այդքան էլ զարմանալ պետք չէ, ես ասել եմ, գուցե Տրամպը ԿՊ-ի անդամ է, որովհետեւ նա իր պարտությունը ներկայացնում է որպես հաղթանակ, մի բան խոստանում է, հետո ճիշտ հակառակը անում է։ Պարզ է, որ սա ուղղակի քարոզչություն է, մենք ապրում ենք քարոզչության դարում, երբ այլևս դեմոկրատիա չկա, այլևս ժողովրդավարություն չկա, ով շատ փող ունի եւ ով կարող է վարձել ավելի մեծ թվով քարոզիչներ, նա էլ ազդում է հասարակական կարծիքի վրա։ Պարզ է, որ Տրամպը սա չէր ուզում, նա պարտվել է, իր դեմ արդեն լուրջ քննարկումներ կան, որ impeachment-ի գործընթաց կարող է սկսվել, աշխարհը գնում է դեպի տնտեսական ճգնաժամ, Պարսից ծոցի երկրները շուտով չեն կարողանալու արտահանել իրենց նավթը, սա կարող է շատ լուրջ հետևանքների բերել ամբողջ աշխարհում, ճգնաժամ առաջացնել Տրամպի համար, սա մեծ խնդիրներ կարող է ներկայացնել եւ Իսրայելի հեղինակությունը արդեն ամբողջ աշխարհում բավականին լուրջ են վերաբերվում այն փաստին, որ ոչ թե Իսրայելի ժողովուրդը կամ երկիրը, այլ հենց այս անձը Իսրայելի ղեկավարը, որը ՄԱԿ-ի կողմից ճանաչվել է որպես ռազմական հանցագործ, շարունակում է ցեղասպանությունը Գազայում եւ հիմա իր հրամանով Միացյալ Նահանգները հարձակվեց երկրորդ անգամ հարձակվեց սուվերեն երկրի վրա։ Սա մեզ համար շատ վտանգավոր է, քանի որ ես ասել եմ, այս նույն պետությունը զենք վաճառեց Ադրբեջանին, որով սպանեցին մեր տղաներին, եւ այս պետությունը Ադրբեջանի ամենասերտ դաշնակիցն է ռեգիոնում։ Ամենասերտ դաշնակիցներից մեկն է ռեգիոնում։ Իսրայելը Ադրբեջանին օգնեց
զավթել Արցախը եւ էթնիկ զտման ենթարկել հայերին, իդեպ Իսրայելի պրեսան գրում էր, որ սա շատ տգեղ է, քանի որ մենք ցեղասպանություն ապրած ժողովուրդ օգնում ենք էթնիկ զտման ենթարկել մի ուրիշ ցեղասպանություն ապրած ժողովրդին։ Դա գրում էր Իսրայելի պրեսան, որը ավելի շատ է սիրում մեր ժողովուրդը, Իսրայելի Հaaretz թերթը ավելի շատ է սիրում մեր ժողովուրդը, քան մեր այս ծախված գրանտակերները, որոնք տասնյակ միլիոնավոր դոլարներ են ստանում իրենց հայրենիքը ծախելու համար։ Եվ այո, մենք գտնվում ենք մի ռեգիոնում, որը շուտով բաժանվելու է Թուրքիայի, Իսրայելի միջև, Միացյալ Նահանգների եւ Բրիտանիայի օգնությամբ։ Պետք է գոնե ունենալ ռացիոնալ կառավարություն։ Իսկ այս անձը էլի գնաց Եվրոպա, էլի ընկավ իր բիպոլար այդ հոգեկան հիվանդության մեջ, նոր Մոսկվայից եկել էր, որտեղ ասում էր մենք հիանալի հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ եւ սեղմում էր Պուտինի ձեռքը, հիմա էլի Եվրոպայում բողոքում է, որ Ռուսաստանի կողմից ինչ որ խմբեր են սպոնսորվում, որ մասնակցեն ընտրություններին Հայաստանում եւ այլն։ Այսինքն անընդհատ փոխում է իր ասածները, նա ունի միայն մի նպատակ՝ մնալ իշխանության, աշխատացնի իր գիպնոզի մեքենան, այս քարոզիչները, որոնք գիպնոզի տակ են պահում մեր ժողովրդին։ Ես ամեն անգամ ասում եմ, դուք պատկերացրեք 18 թվին այս լրագրողը գար, այդ իր ստի այդ կապած ձեռքով, այդ իր նահատակի, այո, Մոնտեի ֆորմայով, այդ իրանց այդ հասարակ տղեկի թիմը, որը հիմա Lexus որ չտաս չեն նստում մեքենա։ Պատկերացրեք 18 թվին նա բարձրանար այն բեմը եւ ասեր, ուրեմն ես հանձնելու եմ Ղարաբաղը, ես հանձնելու եմ Մեղրին։ Հիմա էլ գիտեք, չէ, ասում է մեր տարածքով Ադրբեջանը պետք է ազատ տեղափոխի իր բեռը, ասում է որ ղարաբաղցիները չպետք է վերադառնան Արցախ։ Այդ ասում է մեր ներկայացուցիչ։ Արևմուտքը ասում է որ պետք է հնարավորություն ունենան, արևմուտքն է ասում։ Այս մարդը ասում է ոչ, չպետք է, այսինքն նա ներկայացնում է Նաև ասում է փող տվեք, որ ես արցախցիների համար տների հարցը լուծեմ, որ մտքներով չանցնի էլ հետ վերադառնալ, մտածելով որ տան խնդիրը լուծելով այդ այսինքն հայրենիքի իրենց սեփական հողի նկատմամբ այդ ամեն ինչը իջիկ է էլի դառնում, իսկն իր որակով է դիտարկում հարցերը անմիջապես։ Այո, դե այդ փողն էլ հետո կօգտագործի իր ընտրական արշավի համար, էլի կաշառք կբաժանի մարդկանց, հետո այդ փողի մի մասը մենք կտեսնենք, որ իր այս խմբի անդամները պետք է այդ փողը պետք է մուծեն իրենց ընդհանուր ֆոնդը, այսինքն իրենց կուսակցության ֆոնդը այդ փողը փոխանցվի, այսինքն սա կոռուպցիայի գլուխգործոց է։ Եվ այս մարդը ինչ որ մեկին մեղադրում էր, որ ինչ որ մի, ասենք, նախկին ղեկավար կոռումպացված էր։ Նա բացի բաց բյուջեից փող է վերցնում, Հայաստանի բյուջեից եւ կաշառում է մարդկանց, որ իրան նորից ընտրեն։ Եվ հա, հետո գնում է Եվրոպայում ասում է, որ հայերը չպետք է վերադառնան Ղարաբաղ, բողոքում է, որ Ռուսաստանը խառնում է, այսինքն նա ուզում է վերընտրվի ցանկացած ձևով։ Մի մարդ, որը դեղին մամուլի լրագրող էր, կլաուզագրող մարդ էր, փողոցում ապրող, հիմա դառավ երկրի ղեկավար։ Իհարկե նա չի ուզենա։ Այո, պարոն Խաչկյան, տեսեք, Եվրախորհրդում 3 ելույթ ունեցավ այդ մարդը, ինչպես դուք նշում եք, տվյալ անձը, եւ ես ձեր խոսքից էլ հասկանում եմ, որ լսել եք ինչեր է խոսել այնտեղ։ Չէ, ես չեմ կարողանում իրան լսել, ուղղակի նորություններում տեսա։ Ամեն դեպքում ծանոթ եք ինչեր է խոսել, պարոն Խաչկյան, ծանոթ եք ենթադրում եմ, որ եւ արցախցիների այդ մասով, հա, այդ բանը ասեց, որ նրանք պետք է, այսպես ասած, չվերադառնան, հա, դա էր ասելիքը։ Եվ նաև հայ առաքելական եկեղեցու մասով ամենաեղկելի, ամենազազրելի գնահատականները տվեց Եվրոպայի ամենաբարձր ամբիոնից եւ ասաց, որ հայ առաքելական եկեղեցու հոգեվոր առաջնորդներ, խմբակ, KGB-ի գործակալներ են եւ նրանք ուզում են խաթարել Հայաստանում խաղաղության գործընթացը։ Պատկերացնում եք ԵԽ-ի ամբիոնից այսպիսի մի հայտարարություն։ Նա ասեց KGB-ի անդամ, նա օգտագործեց այդ բառը, հա, էլի։ Այո, ասել է KGB-ի գործակալներ կան հոգեորականների շարքերում եւ ասում է, որ նրանք անմիջապես խանգարում են խաղաղության գործընթացին, հասկանում եք, այսինքն այսպեսի մի զազրելի, զավեշտալի բամբաս, այն որ բամբաս չի կանայք են լինում, գնացել է եւ ասենք իր երկրի, իր եկեղեցու դեմ այսպեսի գնահատականներ է տալիս։ Սա ինչ է։
ասենք սա իրապես սա ինչ է, ես զարմանքով եմ ասում, դուք տեսել եք ինչ որ մի երկրի առաջնորդ, որ գնա այսպիսի բաներ խոսի իր երկրի, իր եկեղեցու, իր կրոնական առաջնորդների եւ այլնի մասին, ինչ է սա։ Ես շատ բան չեմ տեսել, Ռիփսեմե ջան, ես չեմ տեսել մի ղեկավար, որը այսքան հարցով սուտ խոստումներ տա խափի իր սեփական ժողովրդին ու մնա իշխանության։ Մի մոռացեք, որ այս նույն մարդը ասում էր Արցախը Հայաստանի է, նա ասում էր նշաձողը մի քիչ քիչացնենք, հետո ասում էր արցախցիները անվտանգության մեջ են, երբ էթնիկ զտումը գնում էր, արդեն շարունակվում էր, հետո սկսեց Ադրբեջանի։ Ասում էր ես Արցախի կողմից բանակցելու իրավունք չունեմ, դա էլ էր ասում պարոն Խաչիկյան։ Ասում էր ես ինչ գործ ունեմ, ինչ չի ընտրել Արցախի ժողովուրդը, որ իր անունից է բանակցեմ, բայց տեսանք հետո ինչ եղավ։ Այո, տապալեց բանակցությունները, սադրեց պատերազմը, հրաժարվեց Մինսկի խմբի առաջարկից, չկանգնեցրեց պատերազմը, այստեղ անհնար է տեսնել պատահականություն։ Այս մարդը բերվել էր Արցախը հանձնելու, Հայաստանը ջախջախելու նպատակով, դա պարզ է, որևէ երկրի ղեկավար այսպիսի խայտառակ պարտությունից հետո չէր վերընտրվել, այստեղ հսկայական դեր խաղաց իր քարոզիչների բանակը, որը մինչև օրս շարունակում է խոսել հմեկով, Civilnet-ով, այդ Factor TV-ով, Arm.lur-ով, Factor, չգիտեմ ինչ, ընդդեմ 20-30 բլոգերներ կան, առանց որևէ կրթության, առանց որևէ պատրաստության, ուղղակի խոսում են։ Գիտեք, մենք մի աշխարհում ենք ապրում, մանավանդ Հայաստանում, ամեն մեկը մասնագետ է, առավոտվանից սուրճ են դնում ու սկսում են խոսել։ Այո, եւ այդ նույն մարդը հիմա փաստորեն իր սեփական ժողովրդի դեմ է խոսում։ Ասում է ոչ մենք պետական դեպարտամենտը մի քանի անգամ ասել է Միացյալ Նահանգների, որ այո, պետք է հայերը իրավունք ունենան վերադառնան Արցախ։ Ինքը ասում է ոչ, ինքը իր ժողովրդի դեմ է հանդես գալի։ Ինքը մեր տարածքով բացում է Միջանցք, բայց երբ որ Արցախն էր շրջապակման մեջ, նա չփորձեց Միջանցք բացել։ Ինքը հանձնեց Մեղրին, բոլորիս փորձեց խաբել, որ ուրիշ անուն դնի, տրիպ, անունը եթե դնի տրիպ, ինչ որ բան փոխվում է։ Նա հանձնեց Մեղրին 100 տարով եւ այսպիսի խայտառակ ղեկավար ոչ մի երկիրը չունի, բայց նա ունի իր աղանդը, մարդկանց մի քիչ են, այդքան էլ շատ չեն հիմա, ասենք 15-18%, որոնք ամեն ինչին հավատում են։ Այդ մարդկանց ինչ որ ասում են, իմիջիալոց գիտեք ոնց են անում։ Ես իմ կարծիքով սկսել եմ հասկանալ, որտեվ մի քանի դեպք տեսել եմ։ Իրանք ունեն WhatsApp խմբերի ցանց եւ SMS-ների ցանց, որով իրենց Փրկիչի, Երկրորդ Քրիստոսի եւ իրենց աղանդի ղեկավարի մտքերը տարածվում են։ Ու նրանք ամեն ինչին հավատում են։ Մենք ջախջախելով մեր կրթական համակարգը ստացանք հասարակություն, որտեղ մարդիկ ամեն ինչին հավատում են։ Ասում են այո 10 տարի առաջ երրորդ նախագահան տվել էր արդեն Արցախը, բայց դրել են սառնարանի մեջ, որ հետո 10 տարի հետո Ալիևը վերցնել։ Հասկանում եք, այսպիսի բան հավատացող հասարակությունը լուրջ խնդիրներ ունի։ Այսինքն մենք այն աստիճան քանդեցինք մեր դպրոցները, մեր համալսարանները, որ մենք ունենք մի հասարակություն, որը կարելի է պահել գիպնոզի տակ։ Այս մարդը իր այդ WhatsApp-ներով, իր այդ տեքստ խմբեր, SMS խմբերով, պլյուս արևմուտքից նա ունի շատ լուրջ աջակցություն, իր հետ աշխատում է մի քանի consulting, ոնց են ասում, խորհրդատուներ ունեն, խորհրդատվական, այո, գործակալություններ, որոնք իրան օգնում են իր ժողովրդին գիպնոզի տակ պահել։ Դուք մի րոպե պատկերացրեք նա 18 թվին ասեր ցեղասպանության մասին էլ չենք խոսում, տեսակ, չէ, բան ցեղասպանության երեկվա մասին, այո, աշխատանքից ասել։ Դուք պատկերացրեք 18 թվին նա այդ բեմից ասեր ցեղասպանության մասին չխոսենք, Արարատը մերը չի, Արարատը պետք է մոռանանք, պատմական Հայաստանի մասին չխոսեք, սա է իրական Հայաստանը, Թավուշի գյուղերը հանձնում ենք, Մեղրին հանձնում ենք, անունը դնում ենք տրիպ կամ չգիտեմ ինչ 100 տարով, Ղարաբաղը հանձնում ենք, հայերին բերում ենք, ասա այդ մարդուն կծիծաղային վրան, կծիծաղային, մի հատ շտապ օգնություն կկանչեին ու կտանեն հոգեբուժարան։ Բայց հիմա մեծ տարան հոգեբուժարան, որտեվ այս մարդը օգտագործելով իր բանակը, այդ քարոզչական բանակը, կարողացավ կամած գիպնոզի տակ մի ամբողջ ժողովուրդ պահել։ Տեսեք, այդ գիպնոզի պահը ամեն դեպքում պարոն Խաչիկյան, ես կարծում եմ, որ այդ քարոզչության տեխնոլոգիաների խնդիր է, որովհետև կրթական ցենզը այո, միանշանակ իր գործը անում է, բայց ես նաև հանդիպում եմ մարդկանց, որոնք ունեն կրթական ցենզ, գիտեք, այսինքն ամեն ինչը այնպես չէ, որ անգրագիտության շղարշի ներքո է տեղի ունենում։ Ոչ, կան շատ նաև դրսում լավ կրթություն ստացած հայեր, երիտասարդներ, նաև միջին սերնդի եւ ավագ սերնդի մարդիկ, ովքեր որ լրջորենը մտածում են, որ այն ինչ որ ինքն ասում է, դա երևի ճիշտ է ասում, այսինքն ամեն բան չէ, որ կրթության հետ է աղերսվում,
Չգիտեմ, ես տեսնում եմ էլի այդ փաստերը կան։ Այո, որոշակի անգրագետ հատվածը կարող է եւ մենք նաեւ տեսնում ենք, որ այդ կրթական ցենզ չունեցող մարդկանց շարքերում հանդիպում ենք շատ adekvat, շատ թափ մտածողության մեր հայ ազգի ներկայացուցիչներ։ Ես այստեղ մի քիչ ավելի շատ այդ brainwashing-ի, այդ աղանդների քարոզչության այդ տեխնոլոգիան եմ ավելի շատ տեսնում, քան թե որ բուն կրթական ցենզ ունեն, թե ոչ, որտեվ այդ աղանդների մեջ էլ դուք գիտեք, թե ինչքան գրագետ ուսյալ մարդիկ կան, բայց ուղեղների լվացում է տեղի ունենում, ինչ որ բաներ կա, էլի երևի բանալի բաներ կա, որ որոշակի բնավորության եւ հոգեկերտվածքի տեր մարդկանց վրա դա ունենում է ազդեցություն։ Սա կարող է աշխատել։ Ունենում է ազդեցություն, այո, այդ brainwashing-ը աշխատում է, ես ժամանակին թվեր եմ ներկայացրել Սորոսի ֆոնդից Հայաստանում տրեյնինգ են ացել 163 լրագրող։ Տասնյակ եւ տասնյակ ծրագրեր մարդկանց սովորեցնում են ինչ որ մի մասն են վերցնում պատմական փաստերի, մյուս մասը մոռանում են, ամեն ինչ ֆաբրիկացնում են եւ ստեղծում են այդ հեքիաթներն են ստեղծում, օրինակ որ Ռուսաստանն է պատասխանատու ցեղասպանության համար։ Սա հոգեկան հիվանդություն է, այսպիսի բան ասելը։ Նրանք վերցնում են փաստերի, ասենք 30%-ը, ավելացնում են 70% սուտը եւ քանի որ մեր ժողովուրդը այս կրթական համակարգը ճիշտ ձևով չի կարողանում ներկայացնել փաստերը, նրանք զբաղված են այդ brainwashing-ով, ինչպես խելքը լվանում են մեր ժողովուրդը։ Ուղեղների լվացմամբ, brainwashing, դա է ասվածը։ Այս թեման շարունակելով, պարոն Խաչիկյան, ուզում եմ անդրադառնալ նաեւ երեկվա սկանդալային հայտարարությանը, որը Հայեղափոխական Դաշնակցության ռեսուրսները տարածեցին եւ ընդգծեցին, որ բացահայտվել է Հայ դատի Ամերիկայի հանձնախմբի դեմ ադրբեջանական արշավ ազգությամբ հայերի այդ թվում եւ այդ ազգությամբ հայերի մեջ ներառված էին ազգային ժողովի ՔՊ պատգամավոր Մարիա Կարապետյանը, ՈՄ պատմաբան Նժդեհ Հովսեփյան, ես ճիշտն ասած չգիտեմ դա ով է, բայց մարդ ունենա Նժդեհ անունը եւ գործի հակընդդեմ հայերի, այստեղ էլ էլի չգիտեմ, այստեղ ծնողների հետ խնդիր ունենք։ Եվ Քարնեգի հիմնադրամի այցելու գիտաշխատող, նաեւ Միլի Մեջլիսի, թուրքական Միլի Մեջլիսի պատգամավոր հանդիսացող Կարո Փայլյանը, ովքեր որ աշխատել են Հայ դատի ամերիկյան հանձնախմբի դեմ ադրբեջանական ռեսուրսների կողմից եւ ադրբեջանական լոբինգ են իրականացնել լինելով իրենք ազգությամբ հայեր, ասենք դավաճանության եւս մի հերթական խոշոր ակտի մասին տեղեկացանք, ինչ է սա, ինչ կարծիք ունի եւ առհասարակ այս մարդկանց մասով մենք անելիք չունենք։ Դե տեսնում եք, քանի օրինակ բերեցիք, որ մենք ունենք այո մարդիկ մեր մեջ, ովքեր պատրաստ են իրենց հայրենիքը ծախել, ղարաբաղցիներին ծախել, տեսնել ինչպես են ղարաբաղցի երեխաներին տներից հանում, նրանք ինչպես են գալիս հասնում Հայաստան եւ ասում են, որ նրանք հայ չեն, նրանք մեր ազգից չեն ու այդ դոլարները վերցնում են։ Պետք է ասեմ, ես այլևս ոչ թուրքերի, ոչ ադրբեջանցիների հետ ոչ մի խնդիր չունեմ։ Այդ հասարակությունները նախ թույլ չտվեցին, որ իրենց մոտ ծաղկի այս գրանտակերների բանակը, որը մեզ բերեց պարտության, իրանց մոտ նրանք թույլ չտվեցին։ Իրանց մեջ այսպիսի դավաճաններ ես չեմ տեսել։ Ես իհարկե չեմ ուսումնասիրում, կարողա չգիտեմ ինչ որ բան, բայց որքանով ես գիտեմ, ադրբեջանցիները չեն ասել, որ Ղարաբաղը մեզ պետք չի, եկեք փող վերցնենք Սորոսից, հրաժարվենք, բան մեր հայրենակիցներին։ Եվ ես եթե չեմ սխալվում, այդ գրասենյակները Թուրքիայում եւ Ադրբեջանում չեն էլ գործում, փակված են Սորոսի հիմնադրամները այնտեղ։ Այո, դե Նժդեհը չէր ասում հայի տականքը եւ այլն, գիտեք։ Այսինքն ցավոք սրտի մեր մեջ շատ կան մարդիկ, ովքեր փողով վաճառում են ամեն ինչ, իրենց սեփական արժանապատվությունը, իրենց ազգը, իրենց հայրենակիցներին, մենակ իրենց դոլար ստանան, դոլարը որ տեսնում են ուշքները գնում է։ Ցավոք սրտի, այո, այդ դավաճանների եւ ծախված մարդկանց երևույթը մեր մոտ շատ է, ու նրանք ուրիշներին են մեղադրում։ Պաշտոնապես տասնյակ միլիոնավոր դոլարներ են վերցնում արևմուտքից եւ գրած է իրանց սայթի վրա, գրած է ինչքան են վերցնում։ Մի քանի միլիարդ դոլարի մասին ենք խոսում, որի մի մասը գնացել է այդ բանակի սնման համար։ Եվ ուրիշներին ասում են KGB agent։ Ես լուրջ խնդիրներ ունեմ, գիտեք, ես օրինակ կգրեի մեր գործընկերներին Մոսկվայում, դուք այդ մարդուն հաջորդ անգամ որ նագա Պուտինի ձեռները պաչելու, մի հատ իրան հարցրեք։ Դուք այդ նույն մարդն եք, որը Եվրոպայում ա եղել, թե դուք երկուսով եք։
Գուցե այնտեղ Ճիշտն երկու ասած, մարդ այդ հարցը ես էլ ունեմ, պարոն Խաչիկյան, այդ հարցը ես էլ ունեմ, կապված ռուսական կողմի հետ։ Սա գնում է այնտեղ, ինչպես նշեցիք, գնում է ձեռքերներն ու ոտքերները պաչում է, ասում է մենք եղբայրներ ենք, մենք էս ենք, դաշնակից ենք, էս ենք, ենք, հետո ասենք նույն Հայաստանում անընդհատ գեներացնում է տեսակետ, որ սա KGB-ի ագենտ է, սա ռուսական քարոզչության գործակալ է, եսի մեսեն է, բանը ուղիղ չեն ասում, բայց ասում են մենք պայքարում ենք ինչի դեմ, բան հիբրիդային պատերազմի դեմ, բայց հիմքում բնականաբար ընկած է ռուսական կողմից եկող տարբեր իբրև թե ազդեցություններ եւ ալիքների թեման։ Հիմա ես այդ եմ ուզում հասկանամ, օրինակ ռուսական կողմը բարձ հարց իրեն երբևէ չի տալիս, այս մասով ասի, եղբայր դու ինչ ես խոսում մեր մասին կամ ինչ քարոզչություն ես անում մեր դեմ, օրինակ, ինքդ շարունակելով քո երկիրը պահել եւ ՀԱՊԿ-ում եւ բանում ԵԱՏՄ-ում եւ 102-րդ ռազմաբազան այս պահին կրկին շարունակում է գտնվել Հայաստանում, բա որ այդպես է, բա ինչ է ամեն ինչ այսպես, օրինակ, չկա տենց բան։ Դե ինչ որ պատասխաններ կան, Զախարովնա մեկ-մեկ խոսում, Լավրովնա մեկ-մեկ խոսում, իրենց վիցե-պրեմիեր ոնց են ասում, փոխվարչապետն է մեկ-մեկ խոսում, Գալուզինը, այո։ Դե այստեղ այնտեղ sense գրմռոցներ լսում ենք, բայց երևի Ռուսաստանը ուղղակի չի կարող հիմա զբաղվել Կովկասով, քանի որ ամբողջ աշխարհի դեմ փաստորեն պայքարում է Ուկրաինայում, այնուամենայնիվ ինձ հասկանալի չի եւ հասկանալի չի թե այդ մարտիկ, այդ պրոթուրքական խումբը Մոսկվայում հիմա նրանք հասկացան թե Ղարաբաղը կորցնելը ինչ էր իրենց համար անկախ նրանից որ մեր սեփական կառավարությունը հանձնեց եւ դավաճանեց ղարաբաղցիներին եւ իդեպ ասել եմ նա այնպես է իրան պահում որ դու չես կարողանում ռուսներին մեղադրես միանգամից դեմենտալի էս մարդու ասածը նա այնպես է իրան պահում որ դու Ռուսաստանին չկարողանաս ինչ որ պրետենզիա ներկայացնես այո եւ հետաքրքիր է գիտեք լավ, ասենք նախ KGB չկա, այդ մարդուն մեկը թող բացատրի, էլի, ես չգիտեմ ինչ ով է իր խորհրդատուն, գոնե 5-րդ դասարանի կրթություն ունեն, կարդալ գիտեն, KGB էլ չկա, այդ մարդուն բացատրեք։ Երկրորդը, եթե այդքան չես սիրում KGB, Ռուսաստան չես սիրում, ինչու մենք հիմա չունենք դաշինք արևմուտքի հետ։ Ինչու չունենք երաշխիքների անվտանգության Միացյալ Նահանգներից։ Այն նույն երաշխիքները, որոնք հիմա 15 անգամ տվել են Ուկրաինային արդեն։ Մենք ինչու չունենք։ Արևմուտքից ինչու չունենք ռեզին տեխնիկա, ռազմական ինչ որ օգնություն։ Կամ Ֆրանսիան չի մի բան չի տալիս, չի աջակցում, այդքան ասում եմ մենք Մակրոնը, չգիտեմ ինչ, այնտեղից էս Մակրոնը պարբերաբար անհետ հայտարարություններ է անում։ Դուք հիշում եք նա բանում էր Շերբուրում էր կանգնած այդ Շերբուր քաղաքը բոլորս ճանաչում ենք շատ գեղեցիկ հին կինոյով Շերբուրում կանգնած ասում էր այո Հովանեսներ ասում էր մենք պատմական հարաբերություններ պատմական ստրատեգիական հարաբերություններ կհաստատենք Հայաստանի հետ ինչ որ էս բառեր օգտագործեց էլի գեղեցիկ կրուասոնի պես բառեր է օգտագործում դրանից առաջ ասեց Հայաստանի կողքին ենք լրագրողը 5-րդ կանալն էր Ֆրանսիայի ես ունեմ մոտս պահած հարցրեցից դուք Հայաստանը կլքեք, ասում է ոչ, մենք Հայաստանի կողքին ենք։ Դա մի 4 տարի առաջ էր։ Ղարաբաղցիներին հանեցին դուս, իր ձենը չլսեցինք, Հայաստանի տարածքը խլում են մեզանից, ձենը չլսեցինք, մեղրին զիջեցինք պրծանք, սրանք բիզեչին պրծան, մի հատ ձայն չհանեց։ Ինչու եք Հայաստանից 100 տարով վերցնում իր տարածքը։ Ոչ մի դե, բայց նա կգա, որպեսի աջակցի որ այս գա, այսա մայիսի 4-ին գալիս է, գիտեք, Մակրոնը։ Այո, թող գա, էլի մեզ պատմի Շարլ Ազնավուրի մասին, մեր երկու երգել կերքի երևի Շարլ Ազնավուրից, հետո մեզ էլ կհանձնի, ոնց որ Ղարաբաղցիներին հանձնեց։ Թող գա, իհարկե, հիմա արդեն պետք է, որովհետև պետք է իր այդ բանին, Ադրբեջանի դեսպանին Հայաստանում պետք է օգնել, որ նա նորից ընտրվի։ Գիտեք, եթե մենք ադրբեջանցի բերեինք Հայաստանը ղեկավարեր։ Երևի այսքան ատելություն իր սեփական ժողովրդի նկատմամբ չեր ունենա։ Եվ մեր մարդիկ պետք է հասկանան, այն մարդը, որը խոստացավ արցախցիներին, որ նրանք կունենան իրենց պետությունը, որ նա կապահով իրենց անվտանգությունը եւ այլն, հետո ջնջեց այդ մարդկանց, հիմա ասում է այդ հարցն էլ չբարձրացնենք։ Այն մարդը, ով ջնջեց Ղարաբաղցիների հիշատակը, այն մարդը, որը հանձնեց Թավուշը, հանձնեց Մեղրին, վաղը հանձնելու է ձեզ։ Եվ ջնջելու է ձեր հիշատակը, բայց ես չգիտեմ այդ մարդիկ հասկանում են, որ իրանց փորին էլ է հասնելու, որովհետև հիմա Ղարաբաղ էլ չկա, Մեղրի էլ չկա, իրանցն արդեն։ Սյունիկով այդ հարցը կսկսի լուծվել, նա արդեն Սևանի հարցը բարձրացնում, ասում է Երևանը ադրբեջանական քաղաք է, սա արևմտյան Ադրբեջանա, այսինքն այս մարդը վաղը ձեզ է մոռանալու եւ ջնջելու, նույն ձևով, ոնց որ նա ջնջեց Ղարաբաղցիներին։ Եվ երևի թե ֆիքսել եք, որ Ադրբեջանի նախագահ Ալիևը վերջերս կրկին
նորից այդ հարցը բարձրաձայնեց եւ ասաց մեզ Հայաստանի իշխանությունները եւ կառավարությունը կոնկրետ ժամկետներ պիտի ասի թե մեր ադրբեջանցի քաղաքացիները, ովքեր որ իբրև Հայաստանում ապրել են, թե երբ են վերադառնալու։ Վերջերս երևի մի 10 օր առաջ, մի շաբաթ առաջ ասեց, որ բա երբ են գալու։ Դուք մեզ ժամկետներ ասեք, որ պիտի վերադառնան։ Ճիշտ անում, լավ անում։ Ես իրան շատ լավ հասկանում եմ։ Նա տեսնում է մի հասարակություն, որտեղ կա այս աղանդը, որը երկու անգամ ընտրեց պարտված իր երկիրը դավաճանած լրագրողի եւ հիմա փորձում է երրորդ անգամ ընտրվել։ Իհարկե նա պետք է այդպես խոսի։ Ճիշտ անում։ Ես իր տեղ լինեի նույն բանը կասեի։ Եթե մեզ պետք չի հայրենիք, եթե մեզ պետք է արտասահմանից փող գա, մեկ է գնանք Միլանից ապրանք բերենք կապուչինո խմենք, եթե դա է կարևոր, նա ճիշտ է անում։ Ադրբեջանցիները գուցե ավելի արժանի են պետություն ունենալու, ես չգիտեմ։ Այս մեր հասարակությունը պետք է կողմնորոշվի, 40% ասում է ինձ մեկ է, ես չեմ մասնակցելու ընտրություններին, դա նշանակում է, որ իր աղանդի անդամները էլի դուրս են գալու SMS-ներով, WhatsApp-ներով, ցուցակներով, բաներով, ավտոբուսներով գալու են էլի, տեսակ որ արդեն մասսայական ընտրակաշարք, բյուջեից փող են հանում, բաժանում են, չգիտես ինչու թոշակառուներին հիշեցին 2-3 ամիս ընտրություններից առաջ, այդ իր ասֆալտը որ Իդեպ դա պետ բյուջեով հաշվարկված չէր, այսինքն 26 թվականի բյուջեն դեկտեմբերին ընդունեցին, հետո որոշեցին, որ պետք է բարձրացնել։ Հիմա հարցը առաջ է, այդ փողերը որտեղից պիտի տան, երբ դա բյուջեով նախատեսված չէ։ Դե հա, երևի ինչ որ ուրիշ կատեգորիաներից վերցրել են, ուրիշ աղբյուրներից վերցրել են, հետո դեն անդրվի, միանգամից կմոռանա։ Հետո այդ իր ասֆալտն էլ տեսանք, որ ամենտեղ փլուզվում է իր գցած ասֆալտը, որ 5 տարի ասֆալտի անուն էր տալիս։ Հետո իր այդ բոլոր խոստումները, գիտեք, այդ օլիգարխների վերջը, մենաշնորհների վերջը, տեսեք ինչպես են ծաղկում օլիգարխները, իր սեփական ընտանիքի անդամները, այս խմբի ընտանիքի անդամները միլիոնատերեր են դարել։ Այդ բոլոր ստերը, եթե մեր հասարակությունը դա էլ չի տեսնում, ես ինչ ասեմ, եթե մենք ուզում ենք մնալ այսպես փակ աչքերով ապրենք, թողնենք, որ այս աղանդավորները գնան եւ նորից իրենց աղանդի ղեկավարին ընտրեն։ Ինչու եմ ասում աղանդ, որտեվ չկա այդպիսի երկիր, հասարակություն, որտեղ օրինակ իր որդուն կորցրած մայրը ասի ես որդուս կորցրեցի, բայց քեզ ձեռք բերեցի։ Մարդիկ ովքեր իրեն համեմատում են Քրիստոսի հետ, ինքը իրան համեմատում է Պապ թագավորի, չգիտես ինչու է հենց այդ թագավորին կպել։ Մարդը իրան համեմատում է թագավորի հետ, Քրիստոսի հետ, մարդիկ իրան ասում են մեր փրկիչը, ինչ որ անհասկանալի ընտրազանգված։ Չէ, մարդը նաև որոշում է, որ ինքը կարող է կաթողիկոս նշանակել, կաթողիկոս ազատել, եպիսկոպոս ձեռնադրել, հա։ Սա կոչվում է մեծության մանիա, այսպիսի հոգեկան հիվանդություն կա, երբ մարդը օրինակ պատկերացնում է, որ ինքը Նապոլեոնն է կամ Մաո Ձեդունն է։ Մեր մեջ միջալոց տարածված է, ամեն գյուղում մենք ունենք մի երկու հատ դրանից։ Շատ վտանգավոր է, որ այսպիսի մարդ երկիր է ղեկավարում, անընդհատ մյանց հակասող բաներ է ասում, խելագարի պես է իրան պահում, կողքի երկրում արդեն մի քանի հազար զոհ ունենք, նա կուկուրուզա ուտում թմբուկա նվագում, այսինքն նենց անում, որ ամբողջ աշխարհը մեզ ձեռ առնի, ու մենք պետքա բացատրենք, թե մեր հին կուլտուրական, հին, դարավոր պատմություն ունեցող հասարակությունը սրան ոնց է ընտրել երկրի ղեկավար։ Մենք չենք կարողանում դա բացատրել, ոչ մեզ, ոչ էլ ուրիշներին։ Պարոն Խաչիկյան, եւ Իրանի մասին հաղորդման սկզբում խոսեցինք, բայց շատ կարեւոր է արձանագրել այս Թրամփի ուղի կոչվածը, որը դուք բարբերաբար միանշանակ շեշտում եք, որ հենց նույն Զանգեզուրի միջանցքն է, իդեպ Զանգեզուրի միջանցքով նաեւ ադրբեջանական կողմն է բարբերաբար արձանագրում այս ճանապարհը, հա, որ դա Զանգեզուրի միջանցքն է, չհաշված որ այստեղ հենց մեկը ասում է Զանգեզուրի միջանցք, սրանք լաչառությունը դնում են, ասում են դա Զանգեզուրի միջանցքը չէ, Թրիպն է, ինչ տարբերություն, մենք բոլորս գիտենք, որ դա հենց նույն Զանգեզուրի միջանցքն է։ Հիմա տեսեք, Իրանում տեղի ունեցող այս իրադարձությունների ֆոնին, ըստ ներքին տեղեկատվության, կա այսպիսի տեսակետ, որ Թրիփի հետ կապված եւ նախատեսվող աշխատանքները ամբողջությամբ տոտալ այս պահին կանգնեցված են, հա, ստոպ են տվել, որովհետեւ ընթացքը չեն հասկանում ինչպիսին կլինի եւ իրանական կողմն է բավականին ագրեսիվ եւ այսպես սուր արձագանքներ է տալիս հարևան երկրների վարքագծի, այսպես ասած իրենց պահվածքի, իրենց դիրքորոշումների մասով եւ ընդգծում է, որ մենք միանշանակ թույլ չենք տալու, որ
այս մեր վրա հարձակվողների վրա, հա, ես այսպես ուղղակի բովանդակություն եմ ասում, ոչ թե բառացի, մեր վրա հարձակվողների հետ դուք ունենաք, այսպես ասած, այնպիսի ծրագրեր, որոնք կարող են վնասել իմ երկրի անվտանգությանը, հա, այս առումով։ Հիմա TRIP-ը անմիջական այդպիսի խնդիր առաջացնող ճանապարհ է, համենայն դեպս իրանական կողմը այս նախազրույցների եւ նախաստորագրումների ընթացքում այնպես չէ, որ կոշտ դիրքորոշումներ ամեն դեպքում արտահայտել է TRIP-ի մասով, բայց հիմա կարծես թե իրավիճակը փոխվել է։ Ինչ եք պատկերացնում այս մասով։ Կարող է սա իրապես կանգնի, խոչընդոտվի եւ Փաշինյանի երազանք TRIP-ը եւ ամերիկյան կողմի երազանքը, այսպես ասած, իջիկ դառնա։ Դուք ճիշտ նշեցիք, որ այս TRIP անունը օգտագործում են սրանք ուղղակի մեզ խաբելու համար։ Մեր հարևան երկրները շատ ստույգ ասում են, սա Զանգեզուրի միջանցք է։ Հետո, երբ որ դուք 100 տարով զիջում եք ձեր տարածքը երրորդ կողմին, որը ունենալու է 74%, այսինքն 3/4 վերահսկողության, պարզ է, որ դուք այլևս սուվերենություն այնտեղ չունեք։ Ուզում եք 100 անգամ սուվերեն բառը գրեք։ Մենք դրա մասին խոսացել ենք։ Սրանք խաբեության եւ PR-ի մասնագետներ են։ Իրանց մոտ կան այդ խորհրդատուները, սովորացնում են իրանց։ Դուք ուրեմն մեղրին հանձնեք, անունը դրեք TRIP, որ ինչ որ մի բան կփոխվի դրանից։ Նորից եմ ասում, վերահսկողությունը շատ շուտ կարող է անցնել Միացյալ Նահանգներից Ադրբեջանին եւ Թուրքիային։ Եվ առանց դրա էլ նրանք են կառուցելու այդ ճանապարհները, դա իրանց սեփականությունն է։ Այսինքն մենք այլևս Իրանի հետ սահման չենք ունենալու։ Պարզ է։ Դե ինչ կարելի ասել։ Իրանի տեսակետը, Իրանին ինչքանով է ձեռնտու այս տարբերակները։ Իրանին իհարկե սա չի կարող ձեռ տալ, Իրանը արդեն արտահայտվել է անցյալում սրա դեմ, ամեն ինչ կախված է լինելու պատերազմից, պատերազմի ավարտից։ Եթե Իրանը Ելքից երևի։ Այո, եթե Իրանը կարողանա դուրս գալ այս վիճակից առանց պարտության, պահպանել իր ռեժիմը, պահպանել իր տարածքային ամբողջականությունը եւ իր որոշ մասը գոնե իր պահանջների բավարարվեն, այո, Իրանը կկարողանա դիմադրել այս TRIP-ի կառուցմանը, բայց եթե Իրանը պարտվի, նա այլևս դա չի կարողանալ անել եւ իհարկե Թուրքիան եւ Ադրբեջանը արագ տեմպերով սա կկառուցեն եւ Իսրայելը սա կցարկանա անել, որպեսզի Թուրքիայի եւ Ադրբեջանի միջոցով հաստատի հյուսիսային, այսպես ասած, պարիսպ Իրանի ազդեցության դեմ եւ ՆԱՏՕ-ի համար է դա շատ ձեռնտու, սա մեծ հարված կլինի Ռուսաստանին եւ Չինաստանին։ Պարոն Խաչիկյան, վերջին հարցս, ըստ ձեր կանխատեսումների, իրանական Իրանի նկատմամբ այս գործողությունների շարունակականությունը որքան կլինի։ Մենք դեռ պետք է սպասենք, հա, թե ինչպես Թրամփն էր շեշտում, սա 3 շաբաթվա գործ է, բայց կարծես թե մոտեցել ենք արդեն 3 շաբաթվան, եւ եթե այդպես պիտի վերջանար, ուրեմն արդեն պիտի վերջանար, բայց կարծես թե վերջը չի երևում սրա։ Դե Թրամփը նույնպես անհավասարակշիռ շոումեն մարդ է, նույնպես կիսախելագար, այսպես խոսում է, ոնց որ նա այնպես է խոսում աշխարհի հետ, ոնց որ նա Ռոմի կայսրն է։ Նա ասեց սկզբից մի քանի օր, հետո ասեց մի քանի շաբաթ, որոշ աղբյուրներ Միացյալ Նահանգներում ասում են 100 օր, 100 օր։ Որոշ լուրեր են գալիս, որ պատրաստ են մինչև սեպտեմբեր, սա գնում է Գազայի սցենարով, այսինքն անվերջ ոչնչացնել, ռմբակոծել, սպանել երեխաներին, քանդել հիվանդանոցները, արևմուտքն էլ մի ձայն չի հանում, տեսեք մեր սիրելի արևմուտքը, որը շատ է սիրում քննադատել ուրիշ երկրներին, երբ որ նրանք երեխա են սպանում, դպրոցներ են քանդում, հանգիստ նայում են։ Սա կարող է շարունակվել մի քանի շաբաթ, ասենք մի ամիս, 2 ամիս, Աստված չտա, սա գնում է Գազայի սցենարով։ Մի ամբողջ երկիր է ոչնչացվում, բայց նրանց չի հաջողվում փոխել ռեժիմը եւ չի հաջողվում ներքաշել ինչ որ ուրիշ երկրներ, ուժեր, որոնք իրենց աշխատանքը իրանց տեղը անեն։ Կարծում եմ, որ փորձեր կարվեն արդեն արվել են միջնորդ գտնելու, որպեսզի երկու կողմերն էլ դուրս գան այս իրավիճակից։ Սա իհարկե դե նրանք կասեն ամերիկան կհրճակի, որ մենք հաղթեցինք, որտեղ ոչնչացրեցինք Իրանի զինված ուժերը, Իրանը կհայտարարի, որ մենք հաղթեցինք, որտեղ մենք չհանձնվեցինք եւ այլն, կարող է այդպես էլ լինել։ Բայց պարզ է, որ Իրանի համար սա անվերջ շարունակել չի կարող շարունակվել եւ շատ հավանական է, որ եւ Իրանը եւ ուրիշ երկրները սկսեն զարգացնել իրենց միջուկային ծրագրերը եւ միջուկային զենք ձեռք բերել, որպեսզի այսպիսի հարձակումներ այլևս չլինեն։ Այսինքն միջուկային զենքի չտարածման ռեժիմը փլուզվեց մեր աչքերի առաջ, որը
ծայրահեղ վտանգ է ներկայացնում մեր ռեգիոնի համար։ Եվ պարոն Խաչիկյան, եթե շարունակականությունը այս տեմպերով գնա, Հայաստանը ինչ սպառնալիքների տակ է հայտնվում։ Այ օրինակ ինձ շատ մտահոգում է փախստականների հանգամանքը, բացի, անվտանգության, ռազմավարության եւ այլ հարցերից, հենց անմիջապես հումանիտար, այդ միջանցքը, որը, չգիտեմ, կարծում եմ, որ Հայաստանը չի կարող չտրամադրել դա։ Եթե տրամադրեց, մենք ինչ իրավիճակ կարող ենք ունենալ այստեղ։ Մենք տեսնում ենք, որ 100-120 հազար արցախցի մեր հայրենակիցները եկան եւ ինչ խայտառակ իրավիճակում հայտնվեցին այդ մարդիկ էս մեր երկրում։ Հիմա եթե Աստված մի արասցե այդպիսի հումանիտար միջանցք բացվի մեր իրանցի բարեկամ ժողովրդի համար, մենք այստեղ ինչի կվերածվենք, ինչ կլինի։ Սա երևի թիվ 1 սպառնալիքներից մեկն է այսօր մեր պետության։ Փախստականները արդեն գալիս են, շատ մեծ թվով չեն գալիս, բայց գալիս են, դուք տեսաք։ Իդեպ դրա մասին գրում են ամերիկյան ԶԼՄ-ները, իսկ մերոնք դեռ չեն գրում, մի քանի օր առաջ դա սկսվեց։ Այո, նրանք գալիս են, վտանգը այն է, որ այո, կարող են տասնյակ հազարավոր մարդիկ գալ։ Պատկերացրեք, հիշում եք, երբ որ Ռուսաստանից մարդիկ եկան Ուկրաինայի կոնֆլիկտի սկզբից հետո 3 անգամ բարձրացավ տանվարձը Երևանում եւ գները։ Եվ կարող է 5 անգամ բարձրանալ, որովհետեւ գիտեք, մենք փող չենք սիրում, մենք շատ տենց ոչ մատերիալիստ հասարակություն ենք։ Այո, նրանք կարող են գալ եւ երկրորդը կարող են դեպի Ադրբեջան գնալ։ Եվ դրանից հետո կարող է Ադրբեջանը օգտագործել այս պատրվակը, որպեսզի ասել, որ գիտեք, մենք այնքան մարդ ունենք, որ հենց հիմա էլ ժամանակը կլինի, որ նրանք գան Հայաստան եւ այս ռեժիմը միանգամից կհամաձայնվի։ Այս մարդը ամեն ինչ է։ Այսինքն մի հատ էլ ուղարկեն մեր մոտ, հա, պարոն Խաչիկյան։ Այո, ես կարծում եմ այդպեսի վտանգ կա։ Ուղարկեն մեզ մոտ։ Դա տրամաբանական կլինի կամ ոչ պաշտոնական ձևով նրանք սկսեն կամաց տեղափոխվել Սյունիք, իսկ ով է նրանց կանգնացնելու այս մարդը, որը բոլոր հարցերով իրանց զիջում է։ Հենց որ ինչ որ բան են ասում, վազելով գնում անում է, մենակ թե ինքը մնա իշխանության։ Նա մեր տեսեք ինչպես է վարվում մեր եկեղեցու հետ, մեր ժողովրդի հետ, ցեղասպանության հիշատակի հետ, մեր արժանապատվության հետ, մեր ընդդիմության հետ ինչպես է վարվում եւ ինչպես գնում ժողովրդի ասած տուզիկի պես միանգամից ամեն ինչ կատարում է, երբ որ իրան Ադրբեջանն է դա ասում կամ Թուրքիան։ Եթե նրանք ասեն, գիտեք, հիմա պետքա այս փախստականները պետքա գան Սյունիք, նա նույն րոպեին դա կանի։ Պարոն Խաչիկյան, շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, ձեզ ամենայն բարիք եմ մաղթում եւ իհարկե հնարավորության պարագայում ձեզ նաեւ սպասում եմ Հայաստանում։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, ես եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, հարգելի հետևորդներ, հեռուստադիտողներ, որ այսօր Մետանոյայի տաղավարում մենք ուղիղ կապի միջոցով հարցազրույց ունեցանք քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանի հետ։ Լավ մնացեք, կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ